Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առած սալիկներն են, հանել զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Միայն BHS-ում, հենց այսօր, հագուստ կամ տան պարագաներ գնելիս ցանկացած երկրորդը գնայք հենց 25% զեղչով եւ ցանկացած երրորդ ապրանքը հենց 55% զեղչով։ BHS, որակյալ եւ հասանելի ողջ ընտանիքի համար։ Հավատա, եթե հիշեցիր ամեն ինչ ընկնելու է իր տեղը։ Ու ոնց չես կարողանում հասկանալ, որ սիրում եմ քեզ, Աստղիկ։ Իսկ ես քեզ չեմ սիրում, Մարսել։ Ես ուրիշին եմ սիրում։ Ինչ ասացիր։ Ուրիշ ես սիրում։ Սուտ Աստղիկ չեմ հավատում։ Ինձ նայ։ Էդ երբ հասցրեցիր։ Պատմի, չէ ինձ հետաքրքիր է, ուզում եմ ամեն ինչ իմանալ, ով ա, ինչ ա, երբ հասցրեցիր, պատմի։ Խնդրում եմ ինձ հարցեր մի դուր։ Ո՞նց հարցեր չտամ։ Ուրեմն այն ամենից հետո, ինչ որ մենք միասին ապրել ու զգացել ենք, այն ամենից հետո, ինչ առանձին ենք զգացել, մեր կյանքը վտանգել ենք անուն իրա, այս ամենից հետո ինձ ասում ես, որ քեզ հարցեր չտամ։ Խնդրում եմ, մոռացիր ինձ։ Չեմ հասկանում, ինչ կատարա։ Չէ, դու իմ իմացած Աստղիկը չես։ Իմ իմացած Աստղիկը չէր կարա այսքան սառնասերվի։ Լսի, աղբորդ պատճառով հայտնվել եմ բանտով։ Էնտեղ ինձ քիչ էր մնում սպանեին։ Առնակամ լինելով բանտից փախել եմ, որ քեզ Կարլոսի ձեռքից ազատեմ, ու այս ամենից հետո ինձ ասում ես մոռացի։ Ինչ ա կատարվում հետդ։ Այսինքն ինչ եմ քեզ այդքան բանը պատմում։ Մեկա դու արդեն ուրիշի ես սիրում, ես էլ քեզ համար ոչ մեկ եմ։ Կան բաներ, որ դու չես կարող հասկանալ։ Ինչի՞։ Ինչ կա չհասկանալ, ամեն ինչ բարձրացել բարձր։ Որոշել ես կյանքդ հիմնովին փոխել։ Երևի մի հատ հարուստ մեկին գտել, լավ տեղավորվել ես ու հիմա ուզում ես անցյալի փոշին վրայիցդ մաքրել, հա։ Խնդրում եմ, ինձ չվիրավորես։ Բայց վերջերս անընդհատ հոգնած ես ինչ-որ։ Քիչ բան ունեմ մտածել։ Կարո՞ղ է պաշտպանել ես որակել ես։ Խայթոցներիդ վերջ չկա։ Ուրեմն մի քիչ արագ շարժվի։ Թե որոշել ես ամբողջ գիշեր ստեղ մնալ։ Ինձ թվում ա լավ միտք չի։ Հա, զոքանչս գլխի կընկնի, չէ։ Չէ, զոքանչի թատ խնդիրներ չեն լինի, բայց ինձ թվում ա կասկածյալների բանակը պետք չի ավերացնի։ Շատ զգուշավոր ես դառել։ Ում հետ եմ ապրում, որ զգուշավոր չլինի։ Մեզ լից կատարվել է չեր կանգարի։
Արշակ գժվել ես, ինչեր ես խոսում։ Մենք ինչ գիտենք, որտեղ այդ աղջիկա հոգին թափառում։ Մենք ո՞նց կարող ենք զորով բռնել, բերել ու ասենք մտի մարմնից մեջ, հա, ինչ ես խոսում։ Ինչ էքստրասենս։ Էքստրասենսները ինչ են անելու, հմ։ Վերջին անգամ հիշում ես Մարիայի հետ ինչ եղավ։ Արշակ, ես չեմ ուզում ռիսկի դիմել։ Դու առաջարկում ես անել մի բան, որ ոչ ես գաղափար ունեմ, ոչ էլ դու։ Չգիտեմ, Մարիան վերակենդանացել է ինչ-որ նպատակով։ Ընդ որում ոչ թե մեկ, արդեն երկու անգամ։ Ահա դու ճիշտ ես։ Վերևների մատը խառն է։ Դրա համար էլ մենք իրավունք չունենք նրանց գործին միջամտել։ Արշակ, կգաս, կխոսենք, կորոշենք, թե ինչ ենք անելու, առաջարկենք Մարիային, թե ոչ։ Ես հիմա քեզ ոչինչ չեմ կարող պատասխանել։ Լավ։ Բարի գիշեր։ Զարմանալի մարդը։ Ես Մարի գնանք, Աստղիկին թալիսման տվող կնոջը գտնենք։ Ինքն էլ կօգնի, որ Աստղիկի հոգին վերադառնա։ Բայց ի՞նչ մնա որտեղ։ Միգուցե մահացել է։ Սպասի, Աստղիկ։ Առանց բացատրություն տալու չես կարող թողնել ու գնել։ Երանի կարողանայի բացատրել, բայց իմ բացատրությունները քեզ դուր չեն գալիս։ Գոնե անունդ չփոխիր։ Ո՞ւմ ես ուզում խաբել քեզ, թե այդ նոր տղամարդուդ։ Ես քեզ խնդրեցի ինձ չվիրավորել։ Խնդրում եմ, համակերպվի ես ամեն ինչի հետ։ Աստղիկ, քեզ սենց մի պահի, խնդրում եմ, արդեն սիրտս պայթում է։ Ուզում ես ինձ գրողի ծոցը ուղարկել, ուղարկի։ Մենակ խնդրում եմ քեզ պահին այնց, ոնց որ Աստղիկը կպահեր։ Ու մեկ էլ ապացուցի ինձ, որ չես սիրում։ Երբեք առանց ամփոփելու այս կանոնը դիրք չենք եղել ու չենք զսպել մեզ։ Խնդրում եմ, երդվում եմ, ես ոչինչ չեմ կարող անել, ոչինչ իմ ձեռքերում չի։ Չեմ կարող ասել։ Չեմ կարող, որովհետև այս կյանքում դու միակ մարդն ես, ով ինձ պետք է։ Խնդրում եմ, համաձայնի մնալուց հետո ես ամեն ինչ կանեմ, որ մեր անցյալը հիշես։ Անհնար է, ես չեմ կարող քեզ հետ լինել։ Պատկերացնում ես, այդ մարդը կրակոցը իր վրա է վերցրել, որ փրկի տղայի կյանքը։ Ես գոնը բռնել են կրակովին։ Չէ, որտեղից, փախել է։ Դե հա, փողոցային գողերին դժվար էլ բռնան։ Մի վարկյան, այդ որտեղից իմացար, որ գող է եղել։ Ես քեզ ոչ մի բան չեմ ասել։ Դե, բա, էլ ինչ համար պիտի կրակի։ Ոչ օլիգարխա, ոչ էլ հանցագործ։ Թե։ Չէ, հանգիստ։ Նրանք էտ ամեն ինչի ծահագին հեռու են։ Ուղղակի մի բան չեմ հասկանում։ Ով ինչ ուզում անում է։ Մարդկանց կյանքեր են խլում, ծեծում են, ջարդում են ու անպատիժ են վերջում մնում։ Կյանքը այդ ընցան հասկանալի բան, Արինա ջան։ Դժողները խեղճ մարդիկ են լինում, որ հայտնվում են ոչ ճիշտ ժամանակին, ոչ ճիշտ տեղում։ Այս պարագայում այդ մարդը ճիշտ ժամանակին ճիշտ տեղում է եղել ու փրկել է իր տղայի կյանքը։ Գոնե այդ մարդուն լավ հիվանդանոց հասցրել են։ Հա, տարել են շտաբօգնության կենտրոնական հիվանդանոց։ Հավատա ինձ, ես մոտ ամեն ինչ լավ լինելու, ամեն ինչ կստացվի։ Մենակ պետք է մտածել մեր մասին։ Թող գրողի ծոցը գնան, այդ գորնել Սպարտակն են։ Այս անձը ուզում կեզ միշտ ասնել։
Ասամուր սիրում ես ինձ, որ մենակ եմ ես։ Քոնը մի ու, մենակ ու։ Հնդրում եմ սիրտես մի կոտրի աստա։ Ես էլ կեզ եմ խնդրում թով ինձ։ Չեմ կարող, չեմ կարող, որովհետև դու ես են միակ մարդով ինձ ես կյանքում պետք է։ Դու լավ մարդ ես, ես չեմ ուզում, որ իմ վաճառով տանջվես, բայց խնդրում եմ, գնա, գտիր մեկ ուրիշ ու երջանիկ եղիր։ Վիրավիճում ես ինձ հետ եսպես պատրաստել, ու բան չի պատել։ Չէ, ուղակի եկել էի հայրիկի տեսության։ Հորսը բան չի եղել։ Չէ, ամեն ինչ կարգին է, կամաց կամաց լավանում։ Հա, ուղակի մի քիչ լարված էր, ես ասի կարող բան ա եղել։ Չէ, աստիճաններից արագ երևի չա։ Ծանոթացի, Մարիան մամայիս հետ աշխատում, Մարիա ջան, Գաբին իմ ընկերուհին է։ Շատ ուրախ եմ Գաբի ջան, հաճելի։ Ահա, քարիչու մացել։ Էմիլին, բանը տվել։ Ես գնամ, ուշանում եմ։ Անպայման կխոսես Էմիլիի հետ։ Մերսի շատ։ Ասում ես ով այդ Էմիլին։ Էմիլին։ Դա ոնց ասեմ, Գաբի ջան, Էմիլին, Էմիլին իմ մեծ սերերից մեկն է։ Ու դու այդ առանց ամաչելու ինձ ես ասում։ Գաբի ջան, ես ու Էմիլին իրար շատ վաղուց ենք սիրում։ Իդեպ գիտես, չէ՞ մամա շատ-շատ է սիրում Էմիլին, գժում է ուղի։ Հա, դե լավ է, դեմն մամայի սիրած աղջիկը հետ է գնաս փոփվի։ Ուղարկե սպասիա, գիժում ես գնում։ Էմիլին, մամայի շերի փոքր աղջիկն է, 13-12 տարեկան աղջիկ։ Լավ է, լուրջ մարդ ես։ Որ հավատաս ինձ, որ դու իմ միակն ես ու ես քեզ շատ-շատ եմ սիրում, արի հենց հիմա գնա քեզ պապի հետ ծանոթացնեմ։ Արջան ես ու՞ր, պապան լավ է։ Հա, հա, լավ, ամեն ինչ նորմալ է, ստեղով նոր աղջիկ անցել երկար ծաղկավոր շորով։ Խոսքը Մարիայի մասն է։ Հա, Մարիա ճանաչում ես։ Հա, Մարիան Էմիլիի ուսուցչուհին է։ Էմիլին ո՞վ է։ Էմիլին Մարիա Բավեյանի փոքր աղջիկն է, Արջան։ Մի րոպե, ուրեմն Աստղիկը Մարիա Բավեյանի աղջկա ուսուցչուհին է։ Հասկացա, Աստղիկը ուսուցչուհին։ Չհասկացա, այդ երբանից է աշխատում։ Դե ես վերջերս, ուղղակի Էմիլին մամայի մահից հետո շատ-շատ է տանջվում, բայց մաման ասում է, ինչ այդ աղջիկ եկել է, ամեն ինչ նորմալ է։ Այսինքն հիմա ինքը եկել է դիվանանոց պապայի մոտ։ Դե հա, մամայի հետ է աշխատում այդ աղջիկը, երևի անհանգստացել է, եկել է տեսնի, էլի։ Հա դու որտեղից ես ճանաչում։ Ինքը իմ սիրած աղջիկն է։ Ոնց։ Պարզ, բա որ քո սիրած աղջիկն է, ինչի՞ ոչ իմ բանից տեղակ չես։ Ապել ենքան խառ ու երկար պատմությունը, ես էլ գլուխ չեմ անում։ Դե լավ, այն մասին չանենք։ Ես Գաբիի հետ եմ, էլի։ Վաղ կտենակ իրար հետ կխոսանք, լավ։ Հա, հա։ Հա, իդեպ, Գաբին իմ ընկերուհին է, ծանոթացի, Գաբի ջան, Արսենը իմ ընկերն է։ Հա, ուրախ եմ, հաճելի է։ Ու ճիշտ հասկացա, աստորեն Մարիան մամայիդ հետ աշխատում։ Հա, Արջան, ինչ ես զարմանում։ Լավ, հետո կխոսենք, հա։ Հա, հաջողություն։ Ստողում ինչ էր։ Կոնմանը չկա Վահակ, միշտ անբացատրելի զգացում եմ ունենում։ Ինձ մոտ էլ է նույնը,
բայց մեր գիշերներից հետո ինձ թվում է, որ դու նենց ես անում, որ դառնամ քո սեփականությունը։ Փորձի հասկանալ ինձ, Վահակ, այս կյանքում ինձ միշտ դառնությունն է բաժին հասել։ Դու չես էր կարող պատկերացնել ամեն անգամ ինչ էր կատարվում հետս, երբ արևը սենյակում Մարիային գրկած սեր էիր խոստովանում։ Ու երբեք չես կարող հասկանալ են կնոջ հոգեվիճակն, ով ստիպված է իր սիրած տղամարդուն ուրիշ կնոջ հետ կիսել։ Դրանք սպիեր են, որ մնացել են հոգուս վրա։ Չեմ հասկանում, ինչ ես հիմա դրա մասին խոսում։ Այդ ամեն ինչը անցել է։ Իվերջո բժշկությունը այնքան է զարգացել, որ կարող է սպիները տանել պլաստիկ վիրահատության։ Դավաճանությունը վաղեմության ժամկետ չի ճանաչում, Վահակ։ Բայց դու ճիշտ ես, հիմա պետք չի խոսել այդ ամեն ինչից, ու այդ ամեն արդեն անցյալում է։ Միշտով բոլորը կիմանա, որ մենք սիրում ենք իրար, ու վերջապես տեղի կունենա դարի հարցանիք։ Բոբջան, ո՞նց ես։ Բրեցիս։ Գաբին, Բոբջան, Գաբին ընկերույսը, քո ապակա թորների մամնա։ Բարև ձեզ, պարոն Նակար, ինչպես եք։ Լավ եմ, աղջիկ ջան, լավ եմ, չհաշված զրսկած տեղերը, սանաստվածները ոչ են ծակում, է, ծակ ծկում են։ Ոչինչ, Բոբջան, դիմացի, ցավը տանեմ, դու ինձ բաները ես դիմացել։ Դու մենակ ասա սիրտոտ ինչ է, ուզում ես կբերեմ։ Կբերես որ։ Հա, անպայման կբերեմ, դու մենակ ասա ինչ ես ուզում։ Այ մի շիշ սառը գարեջուր որ լիներ, էլ պրոբլեմ չէի ունենա։ Աղջիկա, Բաբջան, դու մենակ լավացի հենց դուրս գրվես, գարեջրի փարթի եմ կազմակերպելու։ Կներեք, հիվանդին պետք է կաթիլային մնացնի։ Բաբջան, մենք գնանք, առավոտյան կգանք, հա, դու քեզ մենակ լավ նայի։ Ասում էի, չէ, սրանց ուշկու միտքը մենակ ծակցկելնա, չէ, աղջիկ ջան։ Պարոն Աբկար, շատ հաճելի էր ձեզ հետ ծանոթանալ, ձեզ առողջություն։ Ապրես, շնորհակալ եմ, աղջիկ ջան, դու էլ Դողուսլավնայի։ Դե գնացիք, Բաբջան, լավն է քեզ։ Արից ինչ լորում ես։ Արդեն դեպի լավն է գնում, նորմալ։ Ինձ գարեջուր պտաս։ Արդեն բերում է։ Գարեջուր ավուզում։ Սիր, սոր գործի դու սպասես քեզ տուն տանեց։ Քեզ ով ախնդրել, որ դու պետք է ինձ տուն տանեց։ Հանգստացի մի խառնուրի իրա, շեֆն ասա։ Երեկո դեպից հետո զգուշ է, աղջկոնում է աշտողնոքոր։ Դեսի ստավ գիշեր լինի թեցերը, գողացողը գողանում է, ինձ ու վիկայնել ես կողմերում թալանեց։ Մարը լասում եմ, կսպասես կես տուն կտանք։ Շնորհակալություն, ես մենակ ասել կարամ ինձ պաշպանում։ Ալա չես պատկերացնի ոնց էր այդ տղան տարապում։
Սիրտը կտոր-կտոր էր լինում, երբ ասացի, որ ուրիշին եմ սիրում։ Մի րոպեում կործանեցի նրա կյանքը։ Շատ ցավալի, բայց դու ինչ կարող ես անել։ Եթե նույնիսկ անգամ ճշմարտությունն ասեր, եւ նրա չէր հավատալու, այս անգամ էլ կմտածեր, որ արդեն կժվրես։ Որիվ թեվաթափ եմ եղել, ուղեղս էլ չի աշխատում։ Մարիա, ես եթե քեզ ասային, որ տարբերակ ունես Աստղիկին վերադարձնել, ինչ կանես? Այսինքն, արշակ ինչ-որ բան առաջարկում? Դեռ ոչ, ուղղակի հարցնում եմ, ունես տարբերակ, ինչ կանես? Ալա, դու ինքդ գիտես, որ աղջիկներիս վտանգ ես սպառնում, ես չեմ կարող այդ հարցը այդպես թողնել։ Ես միայն այն դեպքում կարող եմ հեռանալ, երբ վստահ լինեմ, որ նրանք ապահովեն։ Լավ, մի ուրիշ հարց։ Դու վստահ ես, որ այդ լպիրշ Սպարտակից չի գալիս վտանգը։ Ալա, ես երբեք թշնամիներ չեմ ունեցել։ Բոլորին բացի լավությունից ուրիշ ոչ մի բան չեմ արել։ Եվ հետո չեմ կարծում, որ կգտնվեր որևէ մեկը, որ կուզենար ընտանիքիս այդպիսի ցավ պատճառը։ Այդ սպառնալիքներ կան, չէ՞, դու ինքդ ես ասում, որ ձայներս լսում։ Լսում եմ, ալա, բայց եթե Սպարտակը չի, այդ դեպքում ո՞վ է։ Տեսնել աղբերս կմնա պապայի մոտ, բաղնել ես։ Եղբորը թե չծանոթացրեցիր։ Մի ուրիշ առիթով։ Հիմա պրոստ ինք իրան շատ մեղավոր ազգում պապա այդ կատարվածի համար։ Էլի մուքո ավեսի չունի, էլի ուրիշ ենք։ Պարզ է։ Լավ դե գակ, դու ինձ ճանապարհի տուն, դու էլ գնա հանգստացի։ Պետք է դիմանաս ես լարված օրերին։ Դե արա գնանք մեր տուն։ Չէ գակ, այսօր չեմ կարող ուշ վերադառնալ։ Մերոն գիտեմ, որ այսօր աշխատանքի չեմ։ Հա, դու զանգի ձերոնց, ասա ընկերոջս հետ եմ ու ժամը քանիս ներելնի, հաստատ ընկերես ինձ տուն կճանապարհի։ Լավ էլ կարողանում ես համձեր։ Ոյ, ես թեղի քո է ծանոթացա։ Լուրջ այդքան վատն է։ Շատ վատն է, շատ։ Հիշեցիր ամեն ինչ ընկնելու է իր տեղը։ Ու ոնց չես կարողանում հասկանալ, որ սիրում եմ քեզ Աստղիկ։ Իսկ ես քեզ չեմ սիրում, Արսեն։ Ես ուրիշին եմ սիրում։ Ո՞նց ես։ Նորմալ դու։ Ոչինչ։ Սի ասում, տղեկը մասերը առել են, կարող է այսօր ավտոն նայես, թե նես ինչ կարաս ասես։ Շտապը։ Չէ, նես չէ, որ առավտը պետք է ավտոն։ Հա, հա, խնդիր չկա, մեկա գիշերը չեմ էլ կարողանալու քնել։ Գնանք։ Տենց վրաս չի, գարեջուրը թխմի նոր։ Դե չէ, ինչքան պետք էր խմեցի։ Մարիշ, չէ, ամին ասը թող ստեղ նայի, դու ինձ կսպասես, ես գործից հետո քեզ տուն կտանեմ։ Երազ մաչ։ Աստղիկը, ներիր ինձ, եթե կարող ես, ես չեմ ցանկացել քո տեղը գրավել, ուղղակի այդպես է ստացվել, մեր կամքից անկախ։ Թուրդուր մի քիչ էլ մնալ աղջիկներիս կողքին։
շնորհակալ եմ նամակիդ համար, մամ։ Երանի շուտ կարդացած լինեի, որ կարողանայի քեզ ամուր գրկել, ասել, թե ինչքան շատ եմ քեզ սիրում, մամ ջան։ Չես էլ պատկերացնի, թե ինչքան եմ կարոտել։ Էմիլին հավատում է, որ դու ես տեղ ես, մեզ հետ ես, քո հոգին ես տեղա, ու դու մեզ պաշտպանում ես, եթե հետպես է, խնդրում եմ, մի նշանարա, մի բացատրություն դուր, ասը հասկանում, թե ինչի հետպես մեզ հետ վարվեցիր, չի ամպես արեցիր, որ ես կասկացան քեզ, ով ես դու իրականում եղել, մամ ջան, սիրող մայր, որ սեր ու գուրգուրանքով լի նամակ ես գրել ինձ, թե անպատասխանատու մի կին, որ ամուսնացավ երիտասարդ տղամարդու հետ ու իր երեխաներին զրկեց ամեն ինչից, ես չեմ հասկանում, մամ, չեմ հասկանում, գրակ, լավ, ես պետք է գնամ, շատ մնացի, գրաբի, այսօր մնաս տեղելի, մենակ եմ, չեմ ուզում մենակ մնամ։ Քիչ խոսա, հա, գագիկ, ասում եմ պետք է գնամ, ու պետք է գնամ։ Բայց շատ քո ասածին ես գիտես։ Դու էլ ինձ ոչինչ։ Դե որ տենց ֆորում նեսոր կմնաս տեղ, ամեն տունը մեր դրամատության տակ։ Գագ երիկա, ծավալտապես։ Ծողա ձեփա։ Դե որ տենց հիմա ոքը չեմ գող։ Լավ, լավ, լավ երիկա գագ։ Պետք է սկսկայից գնամ։ Ոնց լուրջ հիմա չեմ կարող ծամոզան։ Այսօր հաստատ չի ստացվում մոտդ։ Լավ դե պարապի կարող ստացվի մրոտ։ Այն լեզուտ կտրել որ մա։ Ուղ բարսատ ասկերցնում, տակցին զանգել եմ։ Դե գնացին։ Ինչ? Դե ոչ եմ թողոլու մենակ գնաս, ճանապար եմ քեզ։ Գակ, քանի անգամ եմ ասել, ես չեմ ուզում երկուսիս միասին տեսնեն մեր փողոցում։ Լավ դե ես վազեցի։ Հասնեց կզանգես գոնե։ Գիշե իսկական։ Սարակսի ալկաշը մարդնը ժամանակ կտավ հիվանդանոս պարկելու։ Հիմա սաղ գործերը մենք ենք անելու։ Սուզ էդ կանչար մի լինի, մարդ է դժբախտություն է պատահել։ Ես չար չեմ, ուղակի ճիշ բաներ եմ խոսում։ Ինչն ես ճիշտ խոսում է, մարդու վրա կրակել են, հազիվ են կյամքը փրկել։
Գիտես ինչից եմ ջղայնանում, որ 100 տարի է բաժանվել է, բայց ամեն օր գնում է ամուսնու գիրքն անգնում։ Հետո էլ կգա կբողոքի, թե այդ ալկաշի ձեռը կյանք չեմ տեսել։ Գիտես դա մեզ չի վերաբերում, ավել պակաս քիչ խոսիր, վերցրու, շուտ արա, սրանք տար սենյակ։ Այդ է գիտես ինչն է հետաքրքիր, ինչի դու չես տանում, վախենում ես չէ Եվայից։ Լսիր, ես մենակ քո երկար լեզվից եմ վախենում, իմացա՞ր, արագացրու, շուտ արա, տար սրանք։ Լավ, մի ջղայնացիք տանեմ։ Արին, իմացա, Էդուարդները քեզ հյուր էր եկել, հա՞։ Ոնց հասկանում եմ, շատ շուտ ընկերացաք։ Հա, չեմ թաքցնի, հաճելի զրուցակիցը։ Ես կասեի ոչ միայն հաճելի, նաև ժամանակակիցը, չափված, ձևված։ Լավ, կարո՞ս լսես մամայիս, նա տղամարդկանց հարցում չի սխալվում, մեծ փորձ ունի։ Լավ, նա ինձ նայ կատակ է անում։ Երևում է, որ շատ լավ դրամատրությամբ ես արթնացել։ Հա, ճիշտ ասած, լավ դրամատրություն ունի։ Ու ինձ թվում է, որ շատ շուտով լավ ու բարի օրերը նորից վերադառնալու են մեր ընտանիք։ Մանավանդ երբ Էմիլիին տեսնում եմ, թե ինչ ուրախ է իր ուսուցչուհու հետ, ինձ թվում է, որ ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Հա, ես շատ ուրախ եմ, որ Էմիլիի մոտ ամեն ինչ լավ է։ Ուղղակի ես հանգիստ կլինեմ այն ժամանակ, երբ որ կտակի հարցերը լուծվեն։ Դու կարող ես չանհանգստանալ, Արին։ Վահագը ոչինչ չի կարողանալ, օրենքը ձեր օգտին է։ Մամ, դու ինչ կասես, ինչ կարծիքի ես ես ամենի մասին։ Սյուզի, ինձ գլխացավի դեղ բեր, ես սենյակում կլինեմ։ Հիմա կբերեմ։ Ինչ եղավ մամայիդ, հանգիս նստացած էին գտում։ Արին ջան, ուղղակի կան շատ բաներ, որոնցից դու տեղյակ չես։ Մամուց ջահել ժամանակ շատ հիմարություններ է արել։ Ու հիմա այդ ամեն ինչի հետևանքներն է տանում։ Շատ վատ է։ Լավ, արի տխուր բաներից չխոսենք։ Գիտես ինչ եմ մտածում։ Որ ասաս կի մնում։ Կարծում եմ դու Էմիլին հանգստի կարիք ունեք։ Այս վերջին շրջանում շատ բան տեղի ունեցավ։ Ու քաղաքից դուրս գնալն ու հանգստանալը կարծում եմ չի խանգարի։ Հիմա ես չեմ կարող, Եվա։ Դե չեմ ասում հենց հիմա, թող կտակի հարցը լուծվի, տեսնենք ինչ արինում հետո։ Հա, Էմի ջայլոց, ուզում եք քեզ մի բան հարցնել։ Ասա, Արին ջան, ասում եմ։ Ինչի էր գնացել Սպարտակի դիչի մոտ։ Իսկ դու որտեղ ես գիտես, որ գնացել եմ։ Ընդեմ Գորն ասել, քեզ տեսել են նրա մոտ։ Պարզա, հավանաբար նաև ասել է, որ ինչ-որ մեկին վատություն անելու համար եմ գնացել, չէ։ Ես չհասկացա, ինչի այդ տղան ինձ նես չսիրեց։ Եվ այս չեմ թողնի, որ Գորը քո ասեին ինձ մոտ վատ բաներ խոսա։ Ուղղակի ուզում է իմանալ, որովհետև ինձ ոչ մի բան չէ իր ասել։ Իմացա, որ մամայդ փաստաբանին են սպանել, անհանգստացա, ինձ թված ինչ-որ կապ կլինի կտակի հետ դրա համար։ Ու իմացար։ Անհանգստանալու կարիք չկա, այդ մարդու վրա հարձակվել են, գողություն են արել ու սպանել են։ Կարայիր ինձ ասեր, միասին կգնեինք։ Չուզեցիք ես վախեցնել, Արին։ Եվա, կներես հետաքրքրությանս համար, բայց մտքովդ չանցնի, որ Գորը ինձ տրամադրում է քո դեմ։ Գորի ու իր եղբոր հիմարություններին արդեն սովոր եմ, այլ ուշադրություն չեմ դարձնում։ Ոնչ ամեն նեղանում։ Լավ, հետո կխոսենք, հա՞։ Հիմա գնամ, գործեր ունեմ։ Լավ, գնա, ուշանես։
Արտյան, ի՞նչ կա։ Նորմալ, ամեն ինչ նորմալ է։ Մի քիչ տափում եմ, դու արագ ասա աբգարը ոնց է։ Լավ, ցավ, տանեմ, նորմալ, մաման մոտն է։ Այս ուրս բաց է խառնված դինը։ Սարգիշել Հարութի ավտոն եմ սարկել, այսօր գոնկի է, տեն զանգեց, ասեց ապահովության համար գնամ հետները։ Ուզում ես դու արի։ Ես գիտեմ, դու վերջը դառնալուս մեր Հայատի Խադավիկը։ Էլա, Հարութը ասեց, որ Հայատը մի հատ գարաժ կտա, իմ համար կաշխատեմ։ Փող աշխատելը վատ բան չի։ Տես, եթե սրտովը տա, կարաս գաս ինձ օգնական ու դե համարես դու կսովորես, համար փող կաշխատես։ Դե, ինչի՞ չէ որ, եթե մեջը փող կա, կգամ։ Պայմանավորվեցինք, բայց չասեցի գալիս ես, հետ էստա չէ։ Արի, գնացինք։ Գնացինք։ Ես քեզ ասում եմ, չէ՞, որ այդ գորը լուրջ չի մնալու։ Քանի դեռ Արինան քեզ վստահում է, գորը ոչ մի դեր չի խաղա մեր գործերի մեջ։ Լսում եմ։ Հա, իհարկե։ Ո՞նց չեմ կարող։ Դե ուրեմն հենց այնտեղ էլ կհանդիպենք։ Լավ։ Չի հասկացա, ուր ես գնում։ Ասում էր միասին պետք է ճաշենք։ Կներես, արտահանողներից մեկի հետ հանդիպում ունեմ։ Երեկոյան կխոսեմ։ Երազանքներով ապրել այդ դե չեմ հասկանում։ Արինան լավ է իրեն համապատասխան զույգ գտել։ Այդ տղան հարուստ է։ Մի օր էլ կնշանվեն։ Դու չես պատկերացնում ինչքան ուրախացա, երբ զանգեցիր ու ասացիր Արիան։ Ուղղակի ես քեզ հետ ուզում եմ մի շատ կարևոր հարցի մասին խոսել։ Ես շատ եմ անհանգստանում։ Քո ինչ։ Ակի քո ավելավ է հիվանդանոց մնաս, ես մենակով գնամ տուն։ Էլ մի ջղայ դասեք, էլի։ Դա։ Ես քեզ տազա շրջապատ ես, հա ճարի աղջի։ Ոնց է սարա խոսում աղջկա հետ։ Այն ժամանակ իսկական կտակը մոտս չէր։ Իսկ հիմա ի դժբախտություն ձեզ մոտս է։ Վահագի համար մի անհանգստացեք։ Իսկ կտակը օրինական ուժ ստանալուց հետո գեղեցիկ երեկո Արինային։